Երկրորդ սպասված վլոգն է Վրաստանից։ Եկել ենք բանտաժներ առնենք ու ոչ միայն բանտաժներ, պակրիշկեք է բնականաբար, շատ-շատ սիրուն շքեղ բանտաժ ենք ընտրել։ Հիմա գնում ենք փոխ անենք քարտից, գանք բանտաժները վերցնենք, գցենք ավտոյի տակ ու գնալու ենք Լիլո Արենա, այդ ամեն ինչը թեստ անենք։ Կարճ ասած, վերցրեք համով բաներ, նստեք ձեր դիվայսների առաջ, ձեզ բարի դիտում։ Մի րոպե, за одну трансляцию максимум 30։ Մինչև 2000։ Այնտեղ 60 լարի կամիսիա կար, անիմաստ 60, մոտավորապես մի 8000 դրամ։ Sorry, it's temporary not available։ Էս էլ չի ընդունում մեզի։ Մոտակայքում եթե ինչ-որ մի հատ ուրիշ տերմինալ գտնենք, դրանով ենք անելու, եթե չէ, գալու ենք ստեղից էս 60 լարի կամիսիա բանենք, Բանկովսկի տերմինալ։ Армянский. Армянский не знаю, но это грузинский. Кроме двух этих. Там нету? Вот это. Там? Там. Внутри? Да, да. Спасибо, ցավոտ ունեմ։ Կարծում ես։ Խնդրում եմ։ Ասում եմ։ Ալեն ձյաձիկոն սխմեց եղա, վատը խի մեզ չի ընդունում սա։ Չի անում։ Նենա, է կանաչը թարթում։ Դե, Քրլիկը խառը հավքենք վերջինը ճիշտ։ Ռիսկի։ English։ Так։ Արա, Կարաս դոլար անում ես։ Հələ տես քանի տոկոս է պահելը։ Արա դե մենտե մեկը գել ենք տալիս։ Another չկա արա։ 4 անգամ պետք է հանենք, 20 գել է ալնում։ 4 անգամ 400 ենք հանում ստեղից, որ նույն 1600-ը լինի, չի տալիս, ոչ մի բանա չենք անում։ Քաշս չտվեց։ Չէ տալիս է։ Տալիս է, հա, չէ տալիս է։ Ուստեղ պահելու է մեզանից 20 լարի, որը պլյուս մինուս պրիեմլիմը է։ Որ ասեմ, որ նախ սա հայի խանութ է, ու երբ որ գալիս եք Վրաստան բանտաժ վերցնելու, եկեք Էլիավա, մոտեցեք այս տաղավար, 88-ն է։ Մեր հայրենակիցի, մեր հայի խանութն է ու իդեալական բանտաժներ ունի ախպերը։ Даже իմ վրա է սազում, բա ավտոյի տակ ոնց է սազում։ Riders on this. Հիմա մենք եկանք հասանք Լիլո Արենա։ Հավանաբար շատերը տեսած կլին, իսկ ով որ չի էլ տեսել, ասեմ, որ Աշոտը ինձ կասկա էր նվիրե ու հազիվ եկավ այդ օրը, թե վեպ պետք է իրανով թեստ անենք։ Բայց այս ավտոն 4 քաշող է, իրանով չի լինի դրիֆտ անել։ Հիմա ցույց կտամ, որ չի լինի, հետո աշկանի X-Delay ու կտենաք, թե ինչքան հավես ու հետաքրքիր է X-Delay արած այս ավտոն դրիֆտ անում։ Killer on the road. Yeah. Going off of this, going off of that. With the lizard king bumping in the back. How about that? Drifting, lifting, swifting, coasting, testing, roasting. Իրականում պատահական։ Իրականում սենց էլ է լինում դրիֆտ, որովհետև ավտոն դե աշը արդեն լիքը բաներ է հազորացրել։ Բայց մենք մեկը իրան X delete ենք անելու, որ ավելի հետաքրքիր է լինի այդ ամեն ինչը։ Սա աշի մատ կարծիքն է լսեմ։ Երկու խոսք ձեր կյանքից։ Կպավ։ Բավական հետաքրքիր օր է սպասվում այսօր։ Աշը հիմա X delete է անում, սարքում է հետև քաշող մեքենաս, որ մի հատ տենց էլ փորձենք բզբզանք, հասկանանք ինչն է տարբերությունը։ Ու արդեն տղեկ հələ տեղյակ չեն, բայց իրանց համար մի հատ հետաքրքիր ես սենց կվեստ եմ մտածել։ Հեսա ցույց կտանք։ Later. Սա խոսում է այն մասին, որ արդեն ավտոս հետև քաշող դառավ, ու հեսա մի հատ հեսա առաջինը ես փորձեմ, քանի որ չեմ դիմանում, շատ եմ հավեսանում։ Հետո արդեն աշը ցույց կտա, իսկական ֆռալը որն է այդ մեկ, ու տղեկին է ցույց կասեմ, թե ինչ եմ մտածել իրանց համար։ Կասկես։ Հասկացա։ Ասած, հələ լիքը պարապելու, լիքը տենց սովորելու բան կա։ Դե իրականում սենց նորմալ, որ ավտո, որը որ կարելի է դրիֆտ անել, հես երևի թե առաջինն է իմ ունեցածների մեջ, մնացածը սաղ թուլ են եղել ավելի։ Կարճ ասած, հələ լիքը բաներ կսովորենք, կբզբզամ, բայց հələ թողելու ենք հետև քաշողի վրա, 4 քաշող չեմ սարքելու, որ կարենամ բզբզամ։ Իսկ մինչև այդ ցույց տամ տղեկի դրիֆտը, G30-ի վրա հա Գարոնա, F30-ի վրա Աշնա։ Մաստեր սպորտ արա այս գարիկը։ Դավայ, հակա, հետ կողմ, հետ կողմ, շատ ես կողքել։ Օ, չէ լավ։ Ապա այդքան հզոր չի, է, դժվար ալնում։ Դժվար ալնում, այդքան հզոր չի։ Կարճ ասած, տղեքին դե արդեն ներկայացնելու կարիք չկա իմ կարծիքով։ Այս ներքևից վիդեոն հավանաբար տեսած կլինեք, որտեղ որ Աշոտն ու Գարիկը քշում էին Աշոտի ավտոն այս նույն տրակի վրա։ Այս անգամ ես մի հատ ավելի արդար բան եմ մտածել, քանի որ այնտեղ մեքենան Աշոտինն էր, Աշը ինչ ուզեր կարող աներ, տենց կոպիտ ասած իրանն է, ինչ ուզի կլինի, ոչինչ, հա։ Գարիկը ինչքան էլ տենց Աշոտը ասում է, տենց վերաբերվի, հավանաբար տենց մի քիչ գոնե մեջը վախ ունի, որ այս կողմ են կողմ։ Այս դեպքում ես մի հատ նոր լավ բան եմ մտածել իրանց համար։ Իմ մեքենայով, իմ նոր մեքենայով քշելու ենք նույն կոնֆիգները։ Երկուսի համար էլ Երկուսի համար էլ մոտավորապես պլյուս մինուս անծանոթ մեքենա է կարելի ասել, իմ համար եւս։ Ամեն դեպքում իմ համար էլ է լրիվ օտար վիճակ, համ մեքենան է օտար, համ էս ամեն ինչն է օտար, հենա դրիֆտիցս տեսաք, հա, սաղ, դաժե հողն է օտար սաղից համար։ Կարճ ասած, հեսա հերթով նույն կոնֆիգով էլի քշելու ենք, ժամանակացույցի վրա սենց ասած, բայց այս պահը вообще անակնկալ է սա հաշի համար, եթե մինչև էս մտածում եք, որ ինչ-որ մի բան կարող է իմ վիդեոյի մեջ լինի, այս մեկը вообще անակնկալ է լինելու։ Բրատան, քանի որ դու պլյուս մինուս մեզնից ավելի փորձառու ես, ստեղ ամեն դեպքում, եթե դու կրիշ, օքեյ է, բայց եթե մեզնից մեկը կրեց, մի բան պետք է շահագրգռես հիմա։ Օ, Անսպասելի է։ Փող չունեմ։ Արա շախի փող, вообще փողի մասին չի խոսքը։ Հայաստան։ Вообще փողի մասին չի խոսքը, փող։ Չէ, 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 вообще ֆինանսական բան մեզ պետք չի։ Ախպերս, եթե նա ես Գարոյին ասում եմ նաղդ, իրա երազանքի բանն եմ։ Եթե կրեց ինձ, էլ կյանքում ավտո քշելուց վրեն չեմ խոսում։ Էլի, էլի ուժեղ մոմենտ է։ Հավատա, ապեր, էլի ուժեղ մոմենտ։ Ապա եթե դու էլ ինձ կրիր, բոքսում քո վրա չեմ խոսալա։ Ես մի քիչ շատ եմ էլի խոսում ոնց որ սաղի վրա։ Դաժե քնած։ Մեծ մարդ ենք էլի։ Ոնց քնածա հելում ես ունում, ապե դեմ։ Ես մա լայֆհակ գիտեմ, որ ինձ թվում է ես ավելի արագ եմ գալու պալյուբոմու։ Այդպես ինքը գիտի է ինչ էր անելու։ Ոչինչ, լավ, ոչինչ, ոչինչ։ Ապե Sport Plus-ա քշում ինքը հիմա։ Պրոստը։ Հա, պրոստը Sport Plus-ա։ Չգիտեմ։ Ոնց որ հա, որտեվ զանոց չէր անում տեն։ Դու անջտելու ես, պետք է անջտեմ, թե չէ։ Անջտես կտան ինը հաստատ, չես կարող այս որ չունեմ։ Թվում է ինքն էլ չի անջտել, դրա համար արագ է այդ։ Շուն է։ Այս մեկը ոնց որ անջատեց, բայց շտոտը։ Ինչ որ մի բան կատարված, скорость չէր փոխում։ Չէ, չէ, ապե, Չէ, չէ, չի անջատել։ Անդերստիրով է։ Այնա, հա դրդռում անընդհատ։ Օ, ինչ քիպ անցավ։ Թռավ, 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 թռավ։ Տես չխառնվավ իրար, պահեց։ 100%։ Դավայ գազ դու, գազ դու տղա։ Է որտեղ է տորմոզ տալի, փոխանակ անցնի Դե, հա, դե որ չի գալու։ Ես եմ։ Ցանկանում եմ քեզ կրվես։ Давай։ Երրորդ տեղն ու երկրորդ տեղը 3:4:26, 3:4:25։ Էդ իրանք են հաշվիս, մոտիկ Բայց ես եմ 26-ը։ 26-ը դու ես։ Հա։ Արա էլի, արա, արա, Արա կրել եմ լուրջ, արա։ 100-րդականն է ստացվում, հա, տենց արա ես ոչինչ, ես տենց է օքեյ եմ, որ կարամ կրվեմ Գարոյից։ Բայց ես հորոսով չէի մտածում, որ կկրեմ։ Չէ, առաջինը շատ արագ Առաջինը 33:74։ Անես չի շատ վատ եմ ես գնացել, մի րոպե։ Բայց մի վայրկյանը լուրջ թիվ է։ Ժողովուրդ, մի րոպե, մի րոպե։ Արա, մի րոպե։ Մետ ասա էլի։ Դա որ նկարում ենք։ Բան ենք ստե անում։ Արա տրուկը Դրուկը ձեռ է բերում նատուրը։ Վատերը։ Դե իմ էլ մեն վատը շատ վատ էր։ Ես դրիֆտ էի անում։ Ես ջոգել էի, որ առաջինով կրել եմ։ Ասի շոու անեմ, էլի մի քիչ։ Վատը ամենաաշինն է։ 7:53։ Էդի շոու են։ Էդի էնի էր, որ այստեղ ռուշնոն քաշես կայնացա։ Հա, էդի, Հա, բայց ռուշնոն գիտեք չի տենց եղավ, սես քաշեցի, ուզում էի իջացնեի, չէր իջնում, ու տես մինչև վերջ ռուշնիկը քաշած առաջ եկավ ու չի իջավել։ Արմե սովչի вообще չեք խանգարում, նենցա վիդեոյա բան, տես նորմալ է, вообще պրոբլեմ չկա, երբ ու ինչ ուզեք։ Так։ Պատերով Նարոն է կրում։ Մա լայք դրեք էլի, մա լայք դրեք էլի այս տղեկին, էլի նայեք։ Այսքան կադրի մեջ ճռցրին էլի։ Այն ձեները բան որ չի կարող Ալենը հանի, այս ավտոն էր հանում։ Լավ ռեզուլտատները արդեն հասկացանք, առաջի տեղը Աշոտն է, երկրորդ տեղը Գարոնը, երրորդ տեղը ես եմ։ Սաղի վրա Այո։ Կարծում եմ հավանեցիք այս վիդեոն։